Թումանյանի տարածաշրջանից 9 համայնք է ընդգրկված 32-րդ ընտրատարածքում, սակայն դա չի խանգարում ազգային ժողովի պատգամավոր Կարին Կարապետյանին ու առհասարակ Կարապետյան ընտանիքին ու Տաշիր բարեգործականին, որ տարածաշրջանի այլ համայնքներում եւս մի շարք ծրագրեր իրականացվեն։ Արավերդի քաղաքում շուտով մանկապարտեզ կկառուցվի, աշխատանքներն արդեն սկսվել են։ Մանկապարտեզը ճիշտ այն տեսքը կունենա, ինչ մյուս 4 համայնքներում։ Ինչ վերաբերվում է ընտրատարածքի 9 համայնքներին, այստեղ ներդրումները շատ են եւ առաջիկայում էլ նախատեսվում են։ Օձունում եւս մանկապարտեզ կկառուցվի, սա Կարապետյան ընտանիքի առաջիկա ծրագրում է, ավանդականներից էլ վերջին զանգի նվերն է շրջանավարտներին ազգային ժողովի պատգամավոր Կարին Կարապետյանի կողմից։ Օձունի առաջին դպրոցում վերջին զանգի արարողությունը սկսում են դպրոցի ու համայնքի բարեկամի մասին խոսելով, վերջինիս անունից շրջանավարտներին շնորհավորում է օգնականը։ Ուսուսի տված արյուծի նման շրջանավարտները հրաժեշտ են տալիս դպրոցին, հավատով, որ առաջիկայում ևս մենակ չեն լինի, վստահությունն էլ պատահական չէ։ Գոհար Հախինյանը շրջանավարտների առաջին ուսուցիչն է, նա մարզի այն 100 ուսուցիչների թվում է, որոնք Կարապետյանների կողմից իրենց վաստակի համար արժանացան դրամական պարգևների ու գնահատանքի։ Ասում են Կարին Կարապետյանին որպես պատգամավոր չեն ընկալում, նա բարեկամ է գյուղում բոլորի համար։ Մեր դպրոցում նաև տոնի ուրախության է վերածում այն պահը, երբ որ առաջին դասարանցիները, երբ որ մտնում է սեպտեմբերի 1-ին դպրոց, հույսով եւ ուրախությամբ ընդունում են նվերներ մեր պատգամավորի կողմից, Կարեն Կարապետյանի կողմից, ու արդեն ծնողները գիտեն, որ գերինական պիտուիքներ պետք է ստանան։ Մի տեսակ արդեն յուրաքանչյուր պահի կարծես մենք պատրաստ ենք այն բանին, որ եթե խնդիր կա հաղթահարելու, նրանք մեր կողքին են, մեր ընտանիքի անդամի նման են դարձել, եւ դա իհարկե մեզ եւ բարոյապես եւ նյութապես օգնում է ավելի հեշտ հաղթահարել մեր խնդիրները։ Մեր համայնքը իր մեծ ուշադրության ներքո է գտնվում եւ մանկապարտեզների եւ դպրոցների եւ մնացած բոլոր հարցերին միշտ Կարեն Կարապետյանի կողմից մեծ ուշադրության արժանանում։ 32-րդ ընտրատարածքի ավելի քան 800 շրջանավարտ այս տարի է արժանացավ պատգամավոր Կարեն Կարապետյանի նվերին, նրանցից 29-ն Օձունի առաջին դպրոցն են ավարտում։ Ծրագրերը շատ են, փրկարար, շինարար ու մանկավարժ դառնալու պատրաստակամությամբ շրջանավարտները լքում են դպրոցը, վստահ, որ մենակ չեն իրենց ձեռնարկած գործերում ու փոքրինչ ավելի բարդ ու մեծ կյանքում։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։